Բարևիմ սիրելի աշակերտներ։ Սիրով անցնում ենք առաջ եւ ուսումնասիրում ենք հաջորդ դասը։ Իսկ հաջորդ դասը պատմություն է լուրերի ընտանիքի մասին, որի հեղինակն է Լիպարի Սարգսյանը։ Կարծում եմ, բոլորդք իգտեք։ Ինչ թերթ ունել որը։ Հիմա մի փոքրիկ տեղեկություն, որից հետո կընթերցենք բնագիրը։ Փոքրիկ լորիկների պատրավորումը գորշաշիկավուն է։ Հետաքրքիր է, որ արուների մոտ կոկորտը գորշագույն է, բայց աշնանը սպիտակում է, իսկ եկերի մոտ կոկորտը միշտ սպիտակավուն է։ Այս թրջուների քաշը մոտավորապես 130 գրամ է։ Լորը Հայաստանում բնադերվող ճվող թրջուն է համարվում։ Վերջին տասնամյակում տեսակի թվականակը նկատելիորեն նվազել է։ Հետաքրքիր է, որ նա բույնը դնում է գետնին։ Պատրաստում է չոր խոտաբույսերից։ Բնադրում է ապրիլի վերջին կամ մայիսի սկզբին։ Բնադրումից հետո դնում է 7-ից 20 ձու։ Ձվերը գորշ պտերով են։ Օրվա մեծ մասը անց եկածնում գետնին, թփերին։ Ծառերի ճյուղերի վրա երբեք չի նստում ես թրջունների նման։ Այդ ակտիվը դřichքի ժամանակ նա թևերը շատ արագ է թափարում։ Արուները այս թրջունների սուր, սուլող ծայնով եւ ընդհատումներով երգում են։ Հիմնականում նրանք սնվում են տարբեր բույսերի սերմերով եւ փոքրիկ միջատներով։ Արդյունավետ կլինի, որ տեսանյութը դիտելուց առաջ ինք դուին մեկ անգամ ընդերցեք։ Ոսկեգույն արտի մեջ թեթև թե, հովփաչեց եւ հասած ծորենի հասկեր ալիքների նման դատանեցին իրենց ոսկե գլխիկները։ Դատանեցին նշանակում է օրորելով շարժեցին։ Արտը հնձելու ժամանակներ։ Գյուղացիները արտ էին եկել ծորենը հնձելու։ Լորերը երամ-երամ թրջում էին արտի միջից եւ հَرَաշերտ տալիս հնձվորներին։ Հնձվորները այն մարդիկ են, ովքեր արտի բերքը հնձում են։ Բայց ահա լորերից մեկը անհանգիստ թրճկոտում էր ու ծլվելու։ Ինչ է եղել, փոկրիկս, - ասաց հնձվորներից մեկը։ Այդ ի՞նչն է վախով լծրել սրտիկդ։ Լորը թրջում էր արտի վրա, իջնում հասկերի մեջ, նորից վեր թրջում։ Հենց որը հասկացավ, որ հասկերի մեջ ինչ-որ բան կա։ Մոտեցավ, զգույշ շարժեց հասկերն ու հանկարծ տեսավ լորերի մի քանի ձակուկներ։ Նրանք դեռ շատ փոքրիկ էին ու ազիվ էին շարժում թևիկները։ Հենց որը որոշեց օկնել լորերի ընտանիքին։ Նա չանձեց արտի այդ կտորը որտեղ լորիկի ձակուկներն էին եւ այդ հասկա փունջը կոչեց լորերի ինտանիք։ Մի քանի շափատից լորիկները մեծացան, նրանց թևիկները ուժեղացան եւ մի օր էլ լորերի ինտանիքը անուշ ծրվելոցով հրաժեշտ տվեց հենց ողներին ու թռավ գնաց։ Ինչպես նկատեցիք, խոսվեց հասկի մասին։ Փոխրիկ պարկերում ծորենի հատիկներն են, որը հացահատկային բույսերի դասին է պատկանում։ Հիմնական ցնդամը թերքի համարվում մարթու համար։ Մարթը մշակում է ոչ միայն ծորեն, այլ հացահատկային բույսերից՝ գարի, աշորա, վարսա, գեգիպտացորեն, բրինձ, իսկ լորիկները մնադրում են ցանկատարածքներով, որտեղ նրանք, ինչպես արդեն նախորդի ասացի, սնվում են սերմերով։ Փոքրիկ աշխատան կուղագրական արժեք ներկայացնող բարերի շուրջ, որոնք դուք կվանկատեք բառատետրերուն, ինչպիսիք են՝ մեջ, թեթև, ζαխուկներ, միջից օկնել, զգուշ, թևիկներ եւ իհարկե հարստացնենք ծեր բառապաշարը։ Դուրս գրենք բնագրից նորացանոտ բառերը, գրենք բացատրությունները եւ մի քանի հետաքրքիր բառեր հոմոնիշները եւ ականիշները սովորելու համար։ Հոմոնիշերի բաժնում կառանձնացնենք տատանել բառը, որը նշանակում է օրորելով շարժել։ Հենց որ դարտի βέρքը հընձողն է, քաղվորը տեթև դյուրին հեշտ տեթևաշարժ ուժեղանալ հեզորանալ զորանալ ընտանիք տուն տահ դո, ազգ գետաստան ազգատո եւ հականիշները թեթև ցաներ անհանգիստ հանգիստ փոքրիկ մեծ իճնել բարձրանալ ուժեղ Հույլ, զգույշ, անզգույշ։ Գարձում եմ հետաքրքիր պատմություներ։ Մենք պատմությունը կվերլուծենք տեսադասի ընթացքում, իսկ այս բնագրից ես ես երկու առաջադրանք եմ անձնարարում. դուրս գրել բարդ բառերը, կազմել նախադասություններ եւ դուրս գրել հոգնակի թվով գործածված գոյականները դարձնել եզակի։ Մեկ երկու օրինակ, ես ասեմ կշարունակեք ինքնուրույն։ Հասկապունջ, բարդբառ, լորեջ օкнаկի թվով դրված հասարակ գոյական, որը կդառնա լոր Շարունակում եք ինքնուրույն։ Շնորհակալ եմ ուշադրության համար։ Լավ պատրաստվեք։ Ինչ տեսած ես